Մնացականյան մամլյարով երկօրյա բանակցություններ կայացան, արդյոք դրանք չափից շատ կոնֆիդենցիալ չպահվեցին, թե կողմերը, թե համանախագահները, գրեթե նույնատիպ, բավականին կարճ, այսպես տեքստերով հանդես եկան։ Վերջի վերջու երկու օր քննարկումներ եղան, ամեն օրը 7-8 ժամ տևած եւ այլն։ Քանի որ խնդիրը դրված էր նա, որ միջև ընտրություններ եղած ժամանակ օգտագործել պարզապես հանդիպումներ եւ հարցերը նրանք են, թե ինչ միգուցե ապագայում պետք է անեն, հա, կապված նրանից, թե փոխանակման ծրագրեր կարող են լինել կամ չգիտեմ ինչ առաջնագծի կամ սահմանների վրա ամրա հետևելու խնդիրներ, հա, որտեղ սրացումներ չգնալու հարցեր լինեն, դա այդ միասին հասկացությունների ինչ-որ բացատրությունների դաշտեր լիներ, եւ մի քիչ երկար է տևել ընդհանուր առմամբ, երկար խոսալու, բայց առանց որևէ կոնկրետ որոշումների հանգելու գալու, իսկ կոնֆիդենցիալության խնդիրը ինձ թվում է ավելի շատ այն դասն էր, որը Միսկի խմբի համանախագաներն են ստացան 2019 թվականի 5 հանդիպումներից հետո։ Ամեն անգամ, երբ որ նախարարները հանդիպում էին, ամենջառովը դուրս էր գալիս, հաջորդ օրը ինչ-որ հարցազրույց էր տալիս, մի այլ տեղ ինչ-որ բան էր ասում, խառնում էր ամեն ինչ, վերջում պարզվում էր դրա մասին ընդհանրապես խոսակցություններ չեղել, օգտագործում էր իրենց համար, եւ երևի հայկական կողմն էլ կամ իրանք էլ շատ հասկացան են, որ սա դառնում է արդեն ինչ-որ մի տեսակի վատ վարքագից, նաեւ ինձ թվում է հատուկ այդ կոճի գաղափարը մեջն են դրել, որ մենք այսպես ենք նաեւ վարվելու, որ որևէ մեկը չօգտագործեք այսօրվա տեղեկատվական պատերազմի մասին թույլ չտալու, որ հաջորդ հանդիպումը ավելի դժվար դառնա, որտեվ վերջի հանդիպումը լինելու Բրատիսլավայում բոլորս հասկացանք, որ նայեք եղածի վրա ամեն ինչ այնպես եկավ, ձևավորվեց, որտեղ կողմերը շատ բացասական իրար հանդեպ, հա, տարբեր, ոչ թե բացասական, այլ 180 աստիճան մոտեցումներով եկան եւ դարձել են նույնիսկ այնպես, որ բոլորը մտածում են, որ Միսկի խմբի համանախագահների ամբողջ 1 տարվա աշխատանքը բերել հանդիպելու կողմերին անիմաստ էր դառնում։ Ինձ թվում է եւ դրանից հետո Մամիձեռովի եւ երկար հարցազրույցը հաշվի առնելով նաեւ, որ Ադրբեջանում ընտրությունները եւ ինքը ունի անձնական խնդիր պահպանելու իր 16 տարի տևող այդ պրոցեսը, նախարար լինելու մոտեցումը, հասկանալ էր դառնալու, որ իրենք պետք է իրենց նաև ապահովագրեին, դրա այդ միասին թույլ չտային, որ այս ոչ Ադրբեջանի նախընտրական ժամանակահատվածում որևէ մի ձևի սա շարքում դառնալ, եւ դրա այդ միասին նաև Հայաստանի ներքին կյանքում ոչ թե շարքումների դաշտի մեջ լիներ, այլ եթե պահում ենք, բոլորս ենք պահում, դրա համար ինձ թվում է այդ հայտարարությունը այնտեղ գնաց, ոչ թե մեկ նախարարին մատով թափտվեցին, այլ ընդհանուր բոլորին, իրենց վարկագիծն է, չէ՞, որևէ մի բան անում է, իրեն գիտեն ով է մեղավորը, բայց միշտ երկու կողմին էին դիմում, այնպես որ։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։